Անուն հոր եւ որդվո եւ օգնի Սրբո, ամեն։ Փառք Աստծո, որ այս առիթը մեզ ընձեռնեց, այս տոնական օրը, այս եկեղեցու տոնի օրը, այս եկեղեցու սրբի տոնի օրը նորից հավաքվել Շինուհայրի Սուրբ Գրիգոր Տաթևացու անունը կրող եկեղեցում եւ միասնաբար ուխտավորաբար պատարակի մասնակցելու։ Իմ խոնարհումը եւ երախտագիտությունն եմ բերում Շյունյաց թեմի առաջնորդական տեղապահ հոգեշնոր Տեր Մակար Վարդապետին, որի օրտնությամբ եւ արտոնությամբ տեղի ունեցավ այսօրվա պատարակը։ Նաեւ այս տարածաշրջանի հոգեոր հովին Տեր Միքայել Վարդապետին, որը ամեն ինչ արեց, որ այսօրվա պատարակը լինի։ Թող Աստված իրենց հաստատ պահի իրենց կարգի մեջ աստվածային շնորներով ոշտի եւ իր հոտի բարի մշակներ, բարի հովիտներ անի։ Այսօրվա ավետարանն ասում է. Եվ Հիսուս ասաց. Դատաստանի համար եկա այս աշխարհ, որպեսզի ովքեր չեն տեսնում տեսնեն, եւ ովքեր տեսնում են կուրանան։ Փարիսեցիներից ոմանք, որ Հիսուսի հետ էին, այդ լսեցին եւ նրան ասացին. Միթե մենք էլ կույրենք։ Հիսուս նրանց ասաց. Եթե կույր լինեիք, դուք մեղք չէիք ունենա, բայց հիմա ասում եք, թե տեսնում ենք, եւ ձեր մեղքը ձեր մեջ հաստատ է մնում։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ով ոչխարների փարախը դռնով չի մտնում, այլ ուրիշ տեղով է մտնում, նա գող է եւ ավազակ։ Իսկ ով դռնով է մտնում, հովիվն է ոչխարների։ Դռնապանը նրա համար բացում է դուռը եւ ոչխարները լսում են նրա ձայնը։ Նա իր ոչխարներին անուններով է կանչում եւ նրանց դուրս է անում։ Եվ երբ իր բոլոր ոչխարներին հանի, նրանց առջևից է գնում եւ ոչխարները հետեւում են նրան, որովհետեւ ճանաչում են նրա ձայնը։ Օտարի հետևից չեն գնա, այլ կփախչեն նրանից, որովհետև չեն ճանաչում օտարների ձայնը։ Եվ Հիսուս նրանց այս առակն ասաց, իսկ նրանք չէին իմանում, թե ինչ էր այն, որ նա իրենց ասում էր։ Դարձյալ Հիսուս նրանց ասաց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ես եմ ոչխարների դուռը։ Բոլոր նրանք, որ ինձանից առաջ եկան, գողեր էին ու ավազակներ, ուստի ոչխարները նրանց չլսեցին։ Ես եմ դուռը, եթե մեկ իմ միջով մտնի, կփրկվի, կմտնի եւ կերնի եւ ճարակելու բան կգտնի։ Գողը գալիս է միայն, որպիսի գողանա, սպանի եւ կորստյան մատնի։ Ես եկա, որպիսի կյանք ունենան եւ առավել եւս ունենան»։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, դատաստանի համար եկա աշխարհ, որպիսի ովքեր չեն տեսնում տեսնեն եւ ովքեր տեսնում են կուրանան։ Հասկանալի է, բնական է, որ այստեղ մեր Տեր Հիսուս Քրիստոս չի խոսում ֆիզիկական տեսանելի տեսողության լույսի մասին, այլ ուրիշ տեսողության մասին է խոսում եւ ուրիշ կուրության մասին է խոսում։ Ոչ տեսանելի, ոչ շոշափելի բաներ տեսնելու մասին է խոսում, խոսում է հոգևոր տեսողության մասին։ Որովհետև Հիսուսի շրջապատում բազմաթիվ մարդիկ կային, որոնք տեսնում էին Հիսուսին, բայց իրականում չէին տեսնում, որովհետև տեսնում էին մի մարդու։ Բայց կային մարդիկ, ոմանք տեսնում էին Հիսուս մարդու մեջ Աստծուն։ Այսինքն ոմանք կան, որ տեսնում են, իսկ ոմանք կան, որ չեն տեսնում։ Եվ այսօր էլ աշխարհի մեջ նույնն է։ Բազմաթիվ մարդիկ այսօր աշխարհի մեջ տեսնում են միայն այն, ինչ կարելի է մարմնավոր աչքերով տեսնել, շոշափել, զգալ։ Դրանից են կողմ, ինչ մարմնավոր աչքի տեսողությանը չի ենթարկվում, ինչ մեր զգայարաններին չի ենթարկվում, չեն տեսնում։ Օրինակ մենք այսօր հրաշքի մեջ ենք գտնվում։ Այդ հրաշքը, օրինակ, շատերը չեն տեսնում։ Ինչ է հրաշքը? Հրաշքը այս եկեղեցին է, որտեղ մենք կանգնած ենք։
Այս եկեղեցին, որ այսօր այստեղ հառնելա գոյություն ունի, հրաշք է։ Այս եկեղեցին օծվեց 2022 թվականին։ Եվ այսօր երկրորդ անգամն է, որ Սուրբ Գրիգոր Տաթևացու տոնի օրը այստեղ պատարակ եմ մատուցում եւ Աստվածային նախախնամությամբ 2 անգամն էլ ինձ բախտ վիճակվեց, Աստված ողորմություն շնորարեց, որ ես լինեմ պատարակիչը։ Այսօր տոն է։ Այսօր տոն է այն մարդկանց, ովքեր տեսան, ովքեր ճանաչեցին, ովքեր այդ դռնով մտան եւ իրենց ետևից տարան շատերին, այն դռով, ինչի մասին այսօր խոսում էր մեր Տեր Հիսուս Քրիստոս ավետարանում, ով որ այս դռնով մտնի կփրկվի, ով որ այս դռնով մտնի ճարակ կգտնի։ Այսօր տոնն է Երուսաղեմի Սուրբ Հովհանես հայրապետի, այսօր տոնն է մեր Սուրբ Հովհան Օձնեցի հայրապետի, այսօր տոնն է մեր Սուրբ Վարդապետներ Հովհան Բորոտնեցու եւ Գրիգոր Տաթևացու։ Այս 4 սրբերի հիշատակն ենք կատարում։ Այսօր մեծ պահքի 3-րդ շաբաթ օրն է եւ այս 3-րդ շաբաթ օրը այս տոնն ենք կատարում։ Ոչ միայն մեծ պահքի կիրակիները, այլև մեծ պահքի շաբաթ օրերը որոշակի տրամաբանությամբ են կարգել եկեղեցու Սուրբ Հայրերը։ Առաջին շաբաթ օրը հիշում եք, Թեոդորոս Զորավարի տոնն էր, հա, որը վիշապի գլուխը ջախջախեց։ Այսինքն մենք մեծ պահք մտանք, որպեսզի այս պահքի ընթացքում Սուրբ Թեոդորոս Զորավարի օրինակով եւ բարեխոսությամբ ջախջախենք իմանալի վիշապի գլուխը։ Երկրորդ կիրակին տոններ Երուսաղեմի Սուրբ Եպիսկոպոսներ, հայրապետ Կյուրեղի եւ Երուսաղեմի մյուս Եպիսկոպոսի, նորից Կյուրեղի եւ իր մոր Աննայի, որոնք ուղափառության ջատագովներ եղան, որոնք ուղի հավաքույն մեջ առաջնորդողներ եղան, ուսուցանողներ եւ սովորեցնողներ եղան, որոնք ժողովրդին առաջնորդում էին ուղափառ հավաքի մեջ։ Այսօր տոնն է 4 հայրապետների, 4 հայրերի եկեղեցական։ Սրանք ժամանակով իրարից տարբեր են ապրել։ Հովհանես Երուսաղեմի հայրապետ ապրել է 4-րդ դարի վերջ, 5-րդ դարի սկզբին։ Ինքը փոխարինել է Կյուրեղ հայրապետին։ Կյուրեղ հայրապետից հետո Երուսաղեմի անմիջապես Հովհանես հայրապետն եղել եւ շուրջ 30-31 տարի հայրապետ եղել Երուսաղեմի եւ ասում են սքանչելի քարոզիչ եղել։ Իր համբավը տարածված էր ամբողջ քրիստոնեական աշխարհում որպես քարոզիչ, որպես ուղափառ հավատքի ջատագով եւ սերտ բարեկամություն է ունեցել իր ժամանակվա բոլոր եկեղեցական երևելի դեմքերի հետ, հատկապես ասում է շատ մտերիմ էր Հովհան Ոսկեբերանի հետ եւ ուղափառության համար պայքարել է, իր հոտը հովվել է, առաջ է տարել, ժամանակի հերետիկոսների դեմ պայքար է մղել։ Հովհանես հայրապետից հետո Երուսաղեմի մենք հիշատակում ենք մեր Հովհան Օձնեցի հայրապետին, որը արդեն ապրել է 7-րդ դար, 7-ի վերջ, 8-ի սկիզբ, 7-րդ դարից 8-րդ դարերում է ապրել եւ եղել է մեր մեծագույն հայրապետներից մեկը։ Ծագումով ազնվական, օրբելյանների տոհմից, կրթությամբ հրաշալի, իր շնորներով ավելի հրաշալի, սրբությամբ գերազանց, ամեն մարզում, ամեն ոլորտում, նաև այնքան Աստված շնորներով օժտել էր, որ իր արտաքին տեսքն էլ ուղակի հրաշալի էր, ասում է Պարթեբահասակ, գեղեցիկ, հառահեղ, որ բոլորը զմայլվում էին, ով տեսնում էր իրեն, եւ սրա հետ նաև Աստվածային շնորներով օժտված սրբակենցաղ, ճկնակյաց, Աստվածային
իմաստությամբ լցված, այնպիսի, որ մեր հայրապետների մեջ միայն ինքն է, որ ունի իմաստասեր անունը, այս տիտղոսին է արժանացել, Հովհանես իմաստասեր Օձնեցի հայրապետ։ Ընդամենը 11 տարի է հայրապետ եղել, բայց մեծամեծ գործեր է արել իր ժամանակի։ Ասում է հայրապետ ընտրվելուց հետո առաջին գործը եղավ, որ գնաց Դամասկոս, հանդիպեց օրվա արաբ ամիրապետին և շնոր գտավ նրա առաջ, որովհետև իր մասին արդեն պատմել էին, որ այսպիսի մի փառահեղ անձ կա, հայոց հայրապետ, և ամիրապետը ցանկություն ուներ տեսնելու, և որ գնաց տեսավ, նախ հիացավ իր փառահեղ տեսքով, բայց հետո ամիրապետը փորձեց ինչ որտեղ հանդիմանել հայրապետին, ասելով, որ ես լսել եմ ձեր ավետարանից, որ ձեր մարգարեն, այդպես էր ասում, արաբեր, ձեր մարգարեն Քրիստոսը շատ պարզ հասարակ տեսք ուներ, շքեղ չէր հագնվում, և ոչ միայն Քրիստոս, այլ նաև Քրիստոսի հետևորդները, իր աշակերտները հասարակ պարզ էին, ես զարմանում եմ քո այս փառահեղ տեսքը տեսնելով, և ինչ է ասում Սուրբ Հայրապետը, ասում է, մեր Տեր Հիսուս Քրիստոս և իր աշակերտները աստվածային հրաշագործության շնորներով էին զարդարված, և իրանք այսպես էին փառավորվում, ես այդ շնորներից զուրկ մարդ լինելով, ես փորձում եմ իմ տիրոջը փառավորել գոնե իմ արտաքին տեսքով, բայց որպիսի քեզ համար գայթակղություն չլինի, խնդրում եմ, ասա թող ներկաները դուրս գան, ես ուզում եմ քեզ բացել ամեն ինչ, և երբ որ բոլորը դուրս են գալիս, մնում է ամիրապետի հետ, իր արտաքին հագուստը հանում է և տեսնում է ամիրապետը, որ մեր մարմնի վրա քուրձ է հագած, որը քերում ու տրորում էր մարմինը, այդ փառահեղ տեսքի տակ ինքը ամբողջ անթաթ ճգնության մեջ էր, որտև այդ կոշտ կոպիտ քուրձը իր մեր մարմնի վրա անթաթ իրեն նեղում ու ճնշում էր, այսինքն ինքը արտաքնապես էր այդպես ցույց տալիս, բայց ներքից ինքը ճգնությունների մեջ էր ինքը, և սրանով շատ ավելի է բարձրանում իր պատիվը ամիրապետի մոտ, և ընդունված այն ժամանակվա արևելքի թագավորների մոտ ընդունված կարգի համաձայն, ասում է, ինչ որ խնդրես կտամ քեզ, ամիրապետն է ասում, և ասում է, Սուրբ Հայրապետը իր անձի համար ոչինչ չխնդրեց, նույնիսկ իր եկեղեցու համար չխնդրեց, այլ ընդհանուր քրիստոնեության համար խնդրեց, և ասում է, ինչ խնդրեց, երեք բան խնդրեց, ասեց, խնդրում եմ, որ թույլ տաս, որ հրամայես, որ քրիստոնյաների նկատմամբ հալածանք չլինի քո տերության սահմանների մեջ, որովհետև արաբները հալածում և նահատակում էին քրիստոնյաներին, որպեսզի հալածանքը վերածվի քրիստոնյաների նկատմամբ։ Երկրորդ, խնդրում եմ, որ քրիստոնյական բոլոր եկեղեցիներին ու եկեղեցականներին ազատես հարկերից և տուրքերից, որտեղ ծանր հարկերի բեռներ էին դնում, և երրորդ, ասեց, խնդրում եմ, որ թույլ տաս, որ քրիստոնյաները ազատորեն իրենց պաշտամունքը մատուցեն, այսինքն չնեղեն, չսահմանափակեն քրիստոնյական եկեղեցու պաշտամունքը, և ասում է, ամիրապետը այդ ամեն ինչը թույլ տվեց, և խնդրեց, որ այդ ամեն ինչը գրավոր հաստատվի, հրամանով հաստատվի, և թույլ տվեց, և ոչ միայն այդ ամեն ինչը թույլ տվեց, այլ նաև ասում է, հայրապետի նկատմամբ ունեցած ակնացանքի և հարգանքի պատճառով նաև ազատ արձակեց բոլոր այն քրիստոնյաներին, որոնք ձերբակալված էին հավատքի համար, և սրանց մեծ մասը ասում է հայեր էին, և ասում է, մեծ պատվով ու փառքով, գանձերով և մեծ պատիվներով հետ ուղարկեց հայրապետին Հայաստան, նաև այս հայրապետը կարևոր ժողով է գումարել եկեղեցու, որտեղ կանոններ են հաստատվել, 32 կանոններ, և բազմաթիվ մեծամեծ գործեր արել, կյանքի վերջի շրջանում թողեց հայրապետությունը, հանձնեց իր աշակերտներից մեկին Դավիթ անունով, և ինքը նորից վերադարձավ Դվինից, Դվինում էր, որտև
այն ժամանակ հայրապետական աթոռը վերադարձավ Օձուն եւ իր կյանքի վերջին շրջանը Օձնում անցկացրեց պայքերով, ճգնություններով, աղոթքներով, որպես ճգնյակյաց միայր եւ խաղաղության դիտեր ննջեց։ Հաջորդ սուրբը, որին հիշատակում ենք այսօր, Հովհան Օձնեցի հայրապետն է, որը ապրել է 14-րդ դարում, 1300-ական թվականին, 1310 թվականին է ծնվել, որը եղել է Տաթևի վանքի, Տաթևի դպրոցի հիմնադիրը։ Տաթևի դպրոցի հիմնադիրը եղել է Հովհան Որոտնեցին, որը եղել է նաև Գրիգոր Տաթևացու ուսուցիչը։ Գրիգոր Տաթևացու ուսուցիչը։ Գրիգոր Տաթևացին կրթվել եւ մեծացրել է նրա ձեռքի տակ։ Իսկ ինքը ուսանել է Եսայի Նչեցուն Գլաձորի համալսարանում։ Ինքն էլ եղել է Եսայի Նչեցու աշակերտը։ Այս սրբի տոնն են կատարում, որը եղել է մեծ վարդապետ Հայոց, մեծ աստվածաբան, մեծամեծ գործեր է թողել, որ իր գործերը մեզ է հասցրել Գրիգոր Տաթևացին, իր աշակերտի միջոցով է հասել մեզ իր գործերը։ Եվ Տաթևի վանքում, երբ ինքը վանահայր է եղել եւ Տաթևի դպրոցն է հիմնել, բազմաթիվ վարդապետներ, բազմաթիվ աշակերտներ է ունեցել եւ դրանցից ասում է ամենանշանավորները եղել են ուրեմն Գրիգոր Տաթևացին եւ Մաղաքյա Ղրիմեցին, որոնք այդ ժամանակներում ասում են ունիթորական շարժումը կար, այսինքն կաթոլիկները փորձում էին մեր ժողովրդին իրենց հավատքից շեղել եւ կաթոլիկություն ներմուծել մեզանում, եւ սրանք եղել են այդ պայքարի առաջամարտիկները իրենց ուսուցչի գլխավորությամբ։ Եվ վերջապես Գրիգոր Տաթևացին, որի անունը կրող եկեղեցում մենք այստեղ հավաքվել ենք, որից հրաշքը Աստված պարգևել է մեզ բոլորիս, ուղղակի հրաշք է, որովհետև այսօր այսպիսի եկեղեցի ունենալը հրաշք է։ Փառք Աստծո, մենք հավաքվել ենք, Գրիգոր Տաթևացին էլ համարվում է մեր եկեղեցու բոլոր վարդապետների հայրը եւ գլուխը։ Բոլոր վարդապետները Հայոց եկեղեցու համարվում են Գրիգոր Տաթևացու սերունդը, Գրիգոր Տաթևացու որդիները եւ համակարգված, կանոնակարգված մեր եկեղեցու ուսմունքը, վարդապետությունը հիմնականում ձևակերպել է Գրիգոր Տաթևացին, մեծ վարդապետ, եռալույս վարդապետ։ Սրանք եղան այն մարդիկ, ովքեր տեսան այն, ինչ շատերս չենք տեսնում։ Ոչ միայն տեսան, ինչպես Քրիստոսն էր ասում, կտեսնեն, այլ նաև մեզ, մեր աչքերը բացեցին, որպեսզի մենք էլ տեսնենք։ Իրենց ճգնություններով, իրենց գործերով, իրենց աղոթքներով, իրենց վարդապետությամբ մեզ լուսավորեցին։ Նորօրյա լուսավորիչներ եղան մեր Սուրբ Գրիգոր լուսավորչից հետո։ Եվ լուսավորեցին մեզ, լուսավորեցին Աստված ճանաչողության, Աստված գիտության լույսով։ Մտան իրենք են դռնով, որի մասին խոսում էր այսօր Քրիստոս, եւ մեզ էլ, մեր առջև էլ բացեցին այդ դուռը, որ մենք մտնենք։ Գիտեք, ցավ է, որ այս մեր մեծ սրբերի անուններով այսօր մենակ Սուրբ Գրիգոր Տաթևացու անունով մենք ունենք միակ եկեղեցին մեզ անում, Հովհան Օձնեցու անունով, ինչքանով որ ես տեղյակ եմ, եկեղեցի չունենք։ Հովհան Որոտնեցու անունով մենք այսօր եկեղեցի չունենք։ Դա Աստված, որ այս սրբերի անուններով էլ մենք եկեղեցիներ ունենանք մոտ ժամանակում, եւ այս իրանց տոնի օրերը նաեւ իրանց եկեղեցիներում պատարակ մատուցվի, հիշատակվի իրենց, որովհետև այս մեծ սրբերը եղան մեզ կյանքի առաջնորդներ։ Մեր Տերը այսօրվա ավետարանի վերջի հատվածում ասում է, ես եկել եմ, որ դուք կյանք ունենաք եւ առավել եւս կյանք ունենաք։ Այս սրբերը ունեցան այդ կյանքը եւ մեզ էլ
այդ կյանքը քարոզեցին։ Երբ են ննջել, վերջինը ննջել է, այս հիշատակված սրբերից վերջինը ննջել է Գրիգոր Տաթևացին 1409 թվականին։ Քանի տարի անցել, ապրում է, կյանք ունի և առավել ունի, և հավիտենական կյանք ունի, այն էլ ինչ կյանք ունի, լույսերի մեջ կյանք ունի, լուսապսակը գլխին կյանք ունի, այս կյանքի մասին էր խոսում Քրիստոս, որ մենք բոլորս ունենանք առավել կյանք, հավիտենական կյանք, ճշմարիտ կյանք, և սովորենք այս սրբերից, ինչ էին որոնում իրենք այս կյանքում, ինչ էին որոնում իրենք այս աշխարհում, մեկ բան, ճանաչել Աստծուն, մոտենալ Աստծուն, սիրել Աստծուն և Աստծով կյանք ունենալ, և մեզ էլ ես են ավանդել, ինչի համար ենք մենք ապրում ես աշխարհի մեջ, մեկ բանի համար, որպիսի ճանաչենք Աստծուն, մեր կյանքի նպատակ է դա, սիրենք Աստծուն և միավորվենք Աստծու հետ։ Ող Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։